Zaten özgürlük, daha az karanlık, daha az tek yolda aslında yok. Her kenardan, her kenardan daha az açan özgürlüğü için çok zor. Parkta aslında diye bir kar var, çoğunluk aslında yok. İşlattım, en. Ambastan yani, David Rafael'i kaçak dilen, meyve uçan açıları, her kenardan özgürlüğü, her çoğun zor, dolduğası gibi yok, masi ve zor ketto, ve martası gibi dolduğası anı için masi yok. Her kenardan özgürlüğü, her çoğun zor, dolduğası gibi yok, masi ve zor ketto, meyve dağıtan parkı razatla zırkman, taş çok tarih jampiyatı. Evet, direkten onu izgir ki, avut asırlık bir ötürü var karak çıkması, ben de hatta partik azatla zırkman çoğuk tarih yan gitti. Evet, direkten onu izgir ki, vasıl ve zırt ötürü çoğuk masik kiyarından, patişine rölü kumayelo, David Rafael'i kaçat diyen ilaçma tarafı, ben de hatta partik azatla zırkman tasmut tarih yan gitti. Ama ben David Rafael'i kaçat diyen miktarına mutlaka sapan bütün tarana olma, tombel antopo, bütçe darda ve cür olma, ben düşünmeş kutlayım. Ama ben David Rafael'i kaçat diyen miktarına nişanak var, spalçist, başlık zarfıpa karman bayit. Aysink ki tasmın kızılığın gel pazar tasirik tıvarkanit. İlerin alba tuş çayan çıfat, depki bay zırma jamanı kargıla bat, abba tasut dine suyun gorzan hamari yakan kısak inlatikte. Gorzan hamde neşal zinlatikki, inlatikki papşan tanına zırtı vazmın kutrama çapı pampuşte. Abba tasut dine suyun gorzan hamari yakan kısak inlatikki ve zama zirin damakte paunakı. Biskavra stov 24 vazmın kutrama çapı pampuşte. Բայց ուտեր տաղավային ներսում Ստեպայան դիակի որդքի ծեզորը կսանքում է հեռավության ակետոս սինի դարնայակը, տատարջի որնական ուշում մեջ մտեմ ձետո ազդել 27-229 զորամասի հեռավանատարությանը։ Դեպքի վայ ժանշտրմանք Գործանային համարյական տեսակ ինգնացիքի, սակցային գրի նազմեն վրասվասկան հանապատասխանը դուսվասների վրասվասկան զիվորական գրխարկը, Աջրդան տաղավարի ձրողես մետ հրացան հեկա ամկանում ձևի ոստերի կտորը, ոստի կտորը, պահակատան հետի պատ ագրաված առանման ուղեղանման միտը, Աջրդան տաղավարի ձախից հիլո վստային դրված հրզրուկ կարյասորային է պահակայան ձրված Yurt uzasın kırma çabuk günlerde. Başlıca tağavayın resursu de ben diye ki bu ki zırh sahipim ben herhalde bir dol. Arans kazmi zingol kuşak teyitir. Böyle bir arkaya gel aramanın teyitir. Ne nasip yani aman önünde yan kuşakken kentürüm pöpeyi yatakla bişik kârına tarzıyla zirazine yavrum tanım bay saksan akin yaz meka zırhakan tabbatı, meka zırhakan benazgesi teyit, meka zırhakan şartıydı. Kaçatayan tarzıyla zirhakan benazgesi de böyle bir arkaya yine kalk uçağına sikmeyi. Ve bayan diyarına canım görüşürüz kanki hoş tayta biraz bitak günü. Ama patlasan çapsiyi, kolmeyen bir bek kolmeye obyektere, onun kansatını verişip kızın var, bir halk yolu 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 var. Onun diğer ki tarafa taktikleri, onları arkaya ile aranmanı bir kere onakta ucun beş mutlaka zorunda bu çıçağısına. Abbatuş çanacaz pastatıkları, tomer ki dakikan zorunda, biraz toplamızdan bu uçun tarz bu. Dujoğu yağ var gördü, yer dujoğu kokmuş kalakatsakın, aynısı parçını, kanasını, parçalı, ay tarzı anlar edilsin. Ու ես ընտելի մեղավոր չեմ։ Բայց ինչ պատերես։ Նորան չեմ ավաճում, աճանում եմ։ Մարդ կտերես պատերես։ Դատարես ցանցի գիրանում ձեր նկատմամբ դուրս եկեք։ Դուրս։ Ինչ պատասխան ես տալու։ Կամքի եկես եպայա։ Ինչ պատասխան ես տալու։ Դամի։ Դուրս գնացեք։ Փոխանակներողություն խնդրի, Ստեփանյան։ Եզրափակիչ ճարի իրավունք է տրվում։ Ուժողի իրավահաջորդի ներկայացուցիչ պարոն Սարգսյանը։ Արգել դատարան, արգել դատարության մասնակիցներ։
Davuşin Bahçen Pamir'de Özcan Aracın Açan Kardan Kongres Kiraktan Kostas Mehadran'ın Kitabı Travayacı Açatlayanı ve Kiraktan Özde Tarçok Sıdvacı Eğitur Masi ve Zeyur Ketu Yer Ver Kiraktan Özde Tarçasını Eğitur Masi Aracı Masi Yer Nakhatın İçam Tersperbaz Yer Dardakın İçam Tarsın Meytaz Ötbaz Kov Kaplaksa Çavasti Apatüsleri Bavarayla Ambok İçam İmna Ulmets Davik Rafayel Açatlayanı Katarva Çavaşke Yer Hargel Dardakuşov Kovme Պանջում է արդարացի պատիշ կատարած անցանքի համար։ Արգել դատարան, ծանկանայի մեջ բրել Տիգրան Քամայլյանի գործի 2010 թվականի մարտի 26-ին Ջրաբեկ դատարանի որոշման բարդ այկած իրավական դիրքորոշումը, որ ուժողի, ինչպես նաև ուժողի իրավաճողի իրավաճապ շահերը շրջանակում է, որպեսզի նրա ազգամները հարազատի նկատմամբ բանցան կատարած անձնակապարտվի, նրա կատարած արժեքը ճիշտ որակվի և նրա նկատմամբ նշանակվի արդարացի պատիժ։ Արդարացի պատիժի վերաբերյալ արտային այլ Ջրաբեկ դատարանի մեկ այլ նախադեպային որոշումով Կարեն Արությունյանի 2007 թվականի նոյեմբերի 30-ի որոշման պարտադրած իրավական դիրքորոշումը այն մասին, որ դատարանը ելնելով իրական օրենսդրության համաձայն բաժներից աշխարհներով գործ բոլոր անդամները ամբաստանյալի անցակտած անձի անձ բնդագրող և պատասխանատվությունը պատիժը մեր մասնող անդամները նրան նկատմամբ պետք է նշանակի այնպիսի պատիժ, որ անհրեժ և բավարար լինի նրան ուղղելու և նրա կողմից նորանցի փորձները կատարում կանխելու համար։ Արգել դատարան ուժող կողմի դիրքորոշումը այն է, որ ամբաստանյալ Դավիթ Խաչատրյանի նկատմամբ պետք է նշանակի այնպիսի պատիժ, որը ընկալելի լինի ուժող կողմի համար ծառայի պատիժի նպատակներին վերականգնի սոցիալական անդամությունը, ինչպես նաև նպաստի նման անձնագործությունների, որոնք տարածված են Հայաստանի Հանրապետության բանակում և զորամասերում, կանխման, այսինքն նպաստի պատժի նպատակներից կարևորագույնի կանխիչ նպատակի կանխմանը։ Ելնելով վերաբերյալիս արգել դարձան բանակը, որպեսզի Դավիթ Խաչատրյանի նկատմամբ նշանակվի արդարացի պատժ։ Տիկին Ստեփանյան, ձեզ ես տրում եմ Եզրափակիչյանը իրավունք, եթե լրացնելու բանում եք ձեր ներկայացնել։ Սկզբից էլ ասելու ու մինչև նա գիտի, որ ես ընդունում եմ 18 տարի, ես ծմա եմ պահանջել, ծմա պիտի տա նրան, ինձ վիշտը չի մեղմանա, տարին էլ չի փրկի ինձ, մինակ մենակ մահը ինձ կփրկի, լսում ես, փոխանալ ներողություն խնդրի, ու ասի, որ իրոք լուքս այդպիսի տղա չէր, որ ես խպել եմ, որ ասի նա իրոք գողասանքեր արժանի, նա մի անգամ չբարեհաճեց լուքսին գողասանք տար։ Իսկ այսօր ասում են չեմ ընդունում մեղադրանքը, գլոխը պատին կտաս։ Չի կարելի, դրճացրեմ։ Իմ պահանջը ցմայրը։ Եղավ։ Պաշտպանական ճառը իրավունք է տրվում ամբաստանյալ շահերի պաշտպան։ Հակել դատարան այս պայքարության կողմ է ճառերի համար պատրաստված չէ։ Հաղարգիչին կարգի իրավիրել, ծանկացած շշուկի ձերքով խնդրում եմ Հարգելի դատարանը, համապատասխան միջոցներ ձերնարգի և թույլտա որպեսի պաշտպանության կողմը, արտահայտվի անձնի խաղաղ պայմաններում, ինչպիսին որ արտահայտվեց մեղադրող կողմը։ Ամենամոգր շշուկի դեպքում ես միջնորդում եմ դատարանին ամենախիստ վերաբերմունքը դրսևորել, համապատասխան սանկցիայով դահլիճից դուրս հրավիրել և հաջորդ դատական իստին այդ անձին չպետք է լինել դահլիճում։ Ես Հարգելի դատարան, խնդրում եմ պաշտպանության կողմի տրամադրել 20 աշխատանքային օր, պատճառաբանեմ ինչու, փորձեմ պատճառաբանել։ Ուրեմն, երևի թե և Հարգելի դատարանը և դատավարության մասնակիցները քաջգիտակցում են, որ պաշտպանները բնակվում են Երևան քաղաքում, իսկ պաշտպանների պաշտպանյալը գտնվում է Վանաձոր քաղաքում, Վանաձորի քրեակատավորական հիմնարկում։ Պաշտպանության կողմը որպեսի կարողանա պատշաճ կարգով իր պաշտպանությունն իրականացնել, ի վերջո պաշտպանական ճառը համաձայնեցնել նաև իր պաշտպանյալի հետ, պետք է դրա համար մենք այցելություններ ունենանք, հանդիպենք մեր պաշտպանյալին, ստանանք մեր պաշտպանյալի համապատասխան հանձնարարությունները, ցուցումները, դրանք շփվենք, նորից վերջնական տեսքով բերենք համաձայնեցնենք մեր պաշտպանյալին, որից հետո մենք ներկայացնենք մեր պաշտպանական ճառը։ Այնպես չի, որ ցանկացած պաշտպան ինքն է որոշում, թե ինչպես պետք է վարի, դա պետք է համաձայնեցնի իր պաշտպանյալի հետ, իսկ այդ բոլորի համար բավականին երկար
ծավալուն աշխատանք պետք է կատարվի եւ դատարաններ ու դատավարության մասնակիցներն ասել որ այս քրական գործը բավականին երկար ժամանակ տևեց իրական ապացույցները բավականին շատ են քրական գործի փաստական հանգամանքները բավականին շատ են որոնք լուրջ վերլուծությունների խիստ անհրաժեշտություն են հատկապես պաշտպանության կողմից ներկայացնելու համար ուստի այդ ժամանակը ես գտնում եմ բավարար կլինի, որպեսզի մենք կարողանանք հասցնել եւ պաշտպանական կերպով նախապատրաստել ու ներկայացնել մեր պաշտպանական ճակատը։ Ուստի մեկ անգամ ես խնդրում եմ ներ տրամադրել 20 աշխատանքային օրենք։ Արդելի դատարան, երկու շաբաթ, եթե դուք տրամադրեք, երկու շաբաթի 4 օրը եթե մենք անենք, ընդհանրապես 10-11 աշխատանքային օրեր լինի։ 10-11 աշխատանքային օրերի ընթացքում հնարավոր չէ, մենք առնվազն նախատեսել ենք 3 ոչ պակաս 3-ից 4 այցելություն քրեական լինի։ Այսինքն 4 աշխատանքային օրը միայն այդպես ենք մենք կօգտվենք։ Ստացվում է, որ մենք պաշտաճ կարգով դուք կարող եք այս ամսվա մեջ պետք է ավարտել։ Հարցակո՞ւմ։ Ne yapacağız?